Դավութոգլուն եկավ Հայաստան, շոու արեց եւ հեռացավ, կարծում է Թուրքագետ Արտակ Շաքարյանը։ Ամփոփելով Սևծովյան տնտեսական համագործակցության արտգործնախարարների համաժողովի շրջանակում, Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուի այցը մեր երկիր։ Ավելին, ըստ նրա, շոուն հաջողվել է թուրքական կողմի առաջադրած նպատակների իրականացման առումով։ Այդ օրն աշխարհի հատկապես անգլիալեզու մամուլը խոսում էր Դավութոգլուի ու նրա հղած ուղերձների մասին։ Տեղեկատվական գրոհը, որը սկսվել էր դեռևս նրա ինքնաթիռում, շարունակվել է նաև Երևանում, միայն թուրքական լրատվամիջոցներին տված հարցազրույցների միջոցով։ Պատմաբան Գևորգ Մելքոնյանն իր հերթին կարծում է, որ այս այցը 2015-ին ընդառաջ Թուրքիայի նկատմամբ գործադրվող ճնշումները մեղմելու նպատակ ուներ։ Թուրքիայի արտգործնախարարն այդպես էլ չարտասանեց Ղարաբաղ բառը։ Փոխարեն Արտակ Շաքարյանի խոսքով նա անուղղակիորեն խոսեց տարածաշրջանի խաղաղության մասին, դրա տակ հասկացնելով հայ-ադրբեջանական հակամարտությունը ու դրանում իր որպես միջնորդի դեր ստանձնելու ցանկությունը։ Գևորգ Մելքոնյանը նկատել է, Թուրքիան հերթական անգամ ապացուցեց, որ չի ցանկանում հրաժարվել իր ազդեցությունը տարածաշրջանում մեծացնելու քաղաքականությունից, ուղերձն ուղղելով աշխարհին ու հատկապես Ռուսաստանին։ Այս ամենին հայկական կողմն ստարժանվին չպատասխանեց, բայց հատկապես կարևոր էր երիտասարդների կազմակերպած բողոքի ակցիան։ Ես կուզենայի, որպեսզի այդ օրը այսպես բողոքի ակցիայով դիմավորեին 10,000-ից ավելի մարդիկ, հազարավոր մարդիկ, բայց ելեմ կրկնում, այդ նախաձեռնությունը Դաշնակցյան կողմից շատ ողջունել էր։ Եվ ևս մեկ անգամ ընդգծեց, որ այդ թուրքական քաղաքացիական խայծերը մենք կուլ չենք տալու։ Ամենահետաքրքիր քայլը կամ ամենա անքաղաքավարի երևի քայլը արվեց այն, որ երկու նախարարների հանդիպումից հետո Թուրքիայի արտգործնախարարը Մամլու Ասուլիս հրավիրեց միայն թուրքական ԶԼՄ-ների համար, ինչ հենց ուղիղ մեսիջեր այն, որ ինքը չէր եկել ասելու ինչ-որ մի բան, ինքը եկել էր զուտ շոու սարքելու ու իր մեսիջը հայտնում էր հենց այն մարդկանց, ովքեր դերակատարում ունեն այդ ողջ սցենարի մեջ,